Գիացեք, արեք մարդ են եկել։ Ասեք, ասեք, դուք ինչի մարեք, ձեզ իրավ, մեզ իրավուկ չկա, ձեզ իրավուկ չկա։ Այ ախմեր, ես չեմ ուզը դառնամ կինո աստեր։ Ես ուզում եմ մեր ազգը լավ ապրի, ախմեր։ Մարկուր սնուն ունի։ Որշտեն ստեն ընդի ասեմ է քանյատ խուժան ես, մի հոգի մարդ մեզի սարիս խուժան ասը։ Ես շուտի եմ որտըմ, բա դու ինչի մար ես ընտեն նստաս լապեմ, հել հետ ես շուտի մորտոգների անգիշները կդրա։ Հել արեք մի հատ սաղը ծեց, արեք հերտականությունով, սատ գյուղերը մտեք հարտականությունով, նկարեք, որ ասեք ծելի մետանի կսանատանասուրի պոչա բրնած, որ կսանատանասու պայի մեջը գոյն է փող անի, որ այդ վանքերը պակի, իրա երեխում կարնաբան անի, կարա այդ թրիկ թխողին ավտոյի փողտա, որ այդ թրիկ աթարը բերեն տունը վարեն։ Մենք հանյատել է դա իրա ծանը ճղերից կգրա, որ բերի վարի, 100,000 դրամ ասեք, ես փող ունեմ, որ գազի տամ, գազ վարեն։ Ասկի տուն չունենք հլ։ Տուն չունենք։ Մենակ լսում ենք, որ հելեք ես առաջորդ են իկոր Մաշինյան ասներ երկապել են սնդերկան կորուպցիայում են զբաղվը, կարելի այդ երկու ատեր պագել, հետ ձեր մասինով լավը վատա խոսը պագել, հետ էլ է գասկնը, որ հետ եք ուժմ անել։ Եսեք կարվա հեկուն ձեզ էլ գան ասել, դուք ընչ էիք նկարը պրյամի օրսիրը կծը, ձեզ էլ պտի սսկստեք նստեք էները, հեկերեր գիտես իշկա, նոր տարվա բտիս պրծավ, տորիս պրծավ, Վաղը զանգահարել են եք բաքվ, սա ռայոնները, սա ակցիանի տրուբեքի տակը, ժամը 8-ին, ժամը 8-ին, ժամը 8-ին, ժամը 8-ին, ժամը 8-ին, օգտեբերյանի ճամպեքով մենք օգտեբերյան ենք, օգտեբերյան ենք բակը, Արարատի մարզը, Արարատ, Արարատա բակը, տրուբեքի տակը, ժամը 8-ին, տրուբեքի տակը, աշխս քմի փակել եք, դες փակել բայ, Վաղը նորից նույնը, ձեր ախպերները ձայնազուրտ մարդիկ են, բերքան գորան, միջեմ ձեները կդրվի, մեկը ճիշտ է, մեկը, շնորհքուր եմ, արգելի, բայ, հարցին պատասխանեն, ասենք գիտեք,